Բարի լույս սիրելիներ։ Այսօրվա ընթերցումը Մատթեոսի ավետարանից մեզ պատմում է սերմնացանի առակի մասին եւ ասում է սերմնացանի առակը այսպես էր. «Ահա մի սերմնացան ելավ սերմանելու եւ երբ նա սերմանում էր մի մաս սերմ ընկավ ճանապարհի եզերքին եւ երկնքի թռչունը եկավ եւ այն կերավ»։ Եվ այսպես շարունակ սիրելիներ, մինչեւ որ մի մասն էլ պարարթողի մեջ է ընկնում եւ պտուղ է տալիս։ Անշուշտ բոլորիս ծանոթ է այս առակը, գրեթե ամեն օր մենք կարող ենք հաղորդակցվել Սուրբ Գրքի միջոցով այս առակի հետ, բայց ամեն անգամ մեզ համար մի նոր պատմություն է բացվում այս առակով։ Արդյոք մենք ամեն օր ընդունում ենք այդ սերմնացանի սերմը։ Արդյոք մենք ամեն օր պարարթողի նման ենք ընդունում այդ սերմը։ Այսօրվա ընթերցումը մեզ սովորեցնում է միշտ պարարտ պահել մեր հողը, մեր հոգու հողը, մեր սրտի հողը, որովհետև ամեն օր, ամեն առավոտ, ամեն օրվա ընթացքում Տեր Իսուս Քրիստոս, որպես բարի սերմնացան, դուրս է գալիս իր սերմերը, տիրոջ խոսքը մեր մեջ սերմանելու համար, եւ մենք ենք, որ պիտի ինքներս մեզ պատրաստենք այդ խոսքը ընդունելու եւ բարի պտուղ տալու։ Աստված օրհնի ամենքիս։ Ամեն։